Eu bia zrai netum klini. Ինչ վերաբերում է Ալաշկերտին, ապա այս թիմը բացակայությունը Ալաշկերտի խաղի եւ գրանցած արդյունքների վրա չթողնել պարզապես չէր կարող։ Խամեսը Տուգանային հրապարակում է եւ գոլ։ Գրավում է դարպասը Խամեսը, Ալաշկերտը կարողացավ արդյունքի հասնել։ Արտակ Եդիգարյանը գնդակ ուղարկում է Տուգանային հրապարակ եւ գոլ։ Երկրորդ գնդակն է հայտնվում Արարատի դարպասում։ Փոխանցում աչեզը դեպի Ալիք Արաքելյանը։ Արաքելյանը Տուգանային հրապարակում է, ձախին է հարմարեցնում գնդակը, խուրցի ձեն փակեց արվացի ճանապարը։ Արնաշպոտ իրավիճակ է Տուգանային հրապարակում, վտանգավոր է եւ գնդակը չի հայտնվում դարպասում, չկար արդյոք ձեռքով խաղ։ Աշկերտի խաղացողները, նույնիսկ Զավեն Հովանիսյանը շատ դանդաղ էր շարժվում, դա էլ էր հետաքրքիր, միգուցե սպասում էր եզային մրցավարի արձագանքին Այվազյան եւ շեղը ստացվում։ Ալաշկերտն իրացտում Տուգանայինը, Ֆանաբեկով վտանգավոր է եւ չկա ոչինչ ցույց է տալիս, այդտեղ չկար, կորցնում է գնդակը պարզ իրավիճակում Գոր Մալաքյանը, Խուրցիձե, Ֆոֆանաբեկով եւ 11 մետրանից։ Այստեղ արդեն 11 մետրանոց նշանակում է Զավեն Հովանիսյանը, դարպասը պայլանարիկ այս դրվագում կա Սուլիչը, Էմբալու եւ բրկում է Սևա Երմակովը։ Բրավո Վահագն Այվազյան, դեպի Տուգանային հրապարակ, հեռացնում է Ալիք Արաքելյանը, Եդիգարյան եւ շեղես նորից Եդիգարյան, Ժոզե Էմբալուն է հիմա արագանում, նրա դիմաց ոչ այնքան արագաշաշ Պրլևիչն է, Էմբալու արվացում է Ժոզե Էմբալուն եւ չի կարողանում պտտեցնել գնդակը։ Որից Լեգբոն է գնդակով, շատ հաճախ չեմ միանում այսօր Լեգբոն գրողներին, Հակոբյան բարձր է ստացում Ռազմիկ Հակոբյանի արվածը, լավ տարավ իր հետ գնդակը։ Փոխանցում դեպի Արտակ Եդիգարյանը, նորից ինչ տարածություն կա Արատի պաշտպանությունում, Եդիգարյան արված ուղիղ կենտրոնով է արվածում Արտակ Եդիգարյանը, չգիտեմ եթե չշարունակեն այսպիսի կիքսեր ունենալ պաշտպանությունում, կամ էտա դեպի Ժոզե Էմբալուն հետևում փոխանցում, բայց որքան դանդաղորեն որ շատ հաճախ Ալաշկերտը 10 հոգով է խաղում, իսկ այստեղ Էմբալուն, տեսեք, հիմա էլ արդեն ոչ, եւ սա առաջին դեպքը չէ, եկեք անկեղծենք, ընդամենը դեղին քարտ Ժոզե Էմբալուն է խաղում, Դիաս ստում է գնդակը, Դիասը, բայց խելում է գնդակը, Տուգանային հրապարակում է Դիասը, Մալաքյան եւ դարպասը ձողն է փրկում հիմա էլ Ալաշկերտին, Ռուդիկ Մկրտչյան, նորից Ռազմիկ Հակոբյան արված եւ նորից դարպասը ձողն է փրկում Ալաշկերտին, ինչ է կա, 3 փոփոխություն է արդեն կատարվել, փոփոխանցում է հետեւում Տուգանային հրապարակ եւ Չանչարևիչը վերցնում է գնդակը, գլխավոր մարզիչ չի, գլխավոր մարզի պարտականությունները կատարում է Արմեն Պետրոսյանը։ Հիմա հետևենք այս գրոհին, վտանգավոր է եւ իսա հալիույի արվածը չստացվեց, հենց ցույց կտա միայն հանդիպման ավարտը, Գոր Մալաքյան, իսա հալիու, վտանգավոր է Մալաքյան եւ իսա հալիույին չի հասնում գնդակը։ Պրլևիչը դակնայտ էր, խուրցի ձեն էր հասնում գնդակին, Ռազմիկ Հակոբյան, վտանգավոր կարող է ստացվել Մալաքյանի եւ փրկում է Չանչարևիչը, ուղությամ կարող էր խաղալ, որոշեց Գրիգորյանի ուղությամ փոխանցում կատարել, բայց Ալաշկերտի ավակը չէր սպասում այդ փոխանցմանը, Ալիու եւ նորից փրկում է Չանչարևիչը, Մեկբոնի չեցնում է գնդակը դեպի Տուգանային հրապարակ, 11 մետրանոց արված Վագեն Սուլիչը, տեսնենք Ստանոևիչ եւ գոլ, Իգոր Ստանոևիչը կրճատում է Աշվի տարբերությունը, Արատը վերադառնում է, գոլը նվիրում է իջ կնոջը եւ ապագա երեխային, եթե ճիշտ հասկացա, որցում էր հնարամիտ փոխանցում կատարել, բայց չգտավ Ալիոյին, հիմա Իսա Ալիոյն է գնդակով, Ռուդիկ Մկրտչյան, Ալիու արված ուղիղ Չանչարևիչի ձեռքերի մեջ, փոխանցում է հետևում Տուգանային հրապարակ, նորից հեռացված է գնդակը, եւս մեկ փոխանցում, Պրլևիչ փրկում է, փրկում է օգնեն Չանչարևիչը, ինչ գնդակ, այժմ հաջողություն չկա, Ստանոևիչ
Խանցում եւ նորից չի կարողանում դարպասը գրավել։